Anunor, e vor to, e vor tui să to, amen. A, sele, abatația ner, meții pahot, goste și taie, tăvăvcior, tiragine, e hai, merie chirețu, hai rădic omit, am bambele, tăntesi, tiragi, anunor. Amanun, aragi, ore, patmeț, mentor, Iisus Hristos, ucasi, avetaraniți, hai sor, zez, bolurit, amar. Ուրեմն սրելներ, Կիրակի խորհուրդը տնտեսի է կոչվում, քանի որ մեր Տեր Իսուս Քրիստոսը մի առակ պատմեց, որը իր մեջ ներառում էր մարդկային կյանքի հովանդակ իմաստը։ Եվ հետևյալն է առակը. Մի մարդ մի տնտեսություն ուներ, և մի օր գալիս են և այդ մարդուն անբաստանում են, ներկայացնում են այդ մարդուն իր տնտեսի մասին անբաստանությամբ և ասում են, որ նա իրեն հանձնված տնտեսությունը վատնում է անորեն ձևով։ Եվ Տերը կանչում է տնտեսից ու հաշիվ պահանջում նրանից իր տնտեսության մասին։ Եվ տնտեսը հասկանում է, որ այլևս իր օրերը պակասել են իր տիրոջ տնտեսությունում, գնում է և կանչում է տիրոջ պարտատներին, պարտապաններին և ասում է, մեկին թե քանի պարտ ալու ծորեն ես պարտ, և սա ասում է 100 ասմա վերջու է, բրի 80 է, մյուսին ասում է, թե քանի տակար ձետ ես պարտ, տիրոջ ես ասում է 100 ասմա վերջի և բրի 50 է, և այս տեսնելով Տերը գովում է իր տնտեսի հնարամտությունը։ Երկար ժամանակ սրելներ առավել եւս հեթանոսության շրջանում այս առագի հիմքով մեզ քրիստոնյաներիս մեղադրել են մարդիկ անիրավությունը գովելու համար, անարդարությունը քաջալերելու համար։ Մեզ մեղադրել են ասելով, որ ձեր վարդապետը քարոզում է անիրավությունն ու անարդարությունը, վկայակոչելով հետևյալ առագը ավետարանից, չհասկանալով առագի բուն իմաստը ու խորհուրդը սրելներ։ Հրեական խոսքի ձև կա, եթե սա փոքրի պարագայում է այդպիսին, առավել որքան պետք է մեծի պարագայում այդպիսին լինի։ Այդ խոսքի ձևը կոչվում է եբրայերենում քարբաղում։ Եվ Տերը բերելով տնտեսի օրինակը, որ անօրենությամբ գործեց, բայց նպատակը բարեկամներ շահելն էր, ցույց է տալիս մեզ մարդկանց, որ մենք էլ սերներ տնտես ենք Աստծու արքայության մեջ, և մենք էլ ժամանակավորապես ենք իբրև այդ պաշտոնին կոչված, և պիտի գա մի օր, և Աստված մեզ այնց հաշիվ պիտի պահանջի իր տնտեսության, իր սեփականության մասին։ Եվ մենք, որ տնտեսներ ենք, ինչ պիտի պատասխանենք մեր Տիրոջը։ Անոք կերել, խմել և վայելել են քեզ մեզ վստահված քո տնտեսությունը, թե դրանից բարեկամներ են շահել երկնքում։ Տնտեսն այդպես էր մտածում, ասում էր, ոչ հող մշակել, ոչ աշխատել գիտեմ, մուրալել ամաչում եմ։ Մենք սիրելիներ Աստծուց մուրում ենք իր արքայությունը, խնդրում ենք իր արքայությունը, կամ աշխատանքով, բարի գործերով հասնում դրան, ձգտելով։ Տնտեսն ասում է, ոչ մուրալ գիտեմ, և ոչ էլ աշխատել, ամաչում եմ մուրալ, և չեմ կարողանում աշխատել։ Այդպես մեզանից շատերը ամաչում են Աստծուց աղոթքներով խնդրել ինչ-որ բան, և գործերով էլ այդպես աչքի չեն ընկնում, չեն առանձնանում, իրենց բարի գործերով, որով որ պիտի արժանան Աստծո ողորմության։ Հետևաբար սրելներս, ինչպես պետք է մարդը իր բարեկամներին շահի երկնքում։ Աստծուց բաժին ընկած իր հնարավորությունները ճիշտ օգտագործելով պետք է շահի Աստծո արքայությունում բարեկամներին։ Ինչ է նշանակում այս խոսքը սրելներ։ Ուրեմն ամեն ինչ, որ մենք ունենք, մերը չէ։ Աստծուց իբրև ողորմություն է այնպես տրված, իբրև հնարավորություն է այնպես տրված։
Եվ դրա մեջ ամենակարևորը եւ ամենաթանկը ժամանակն է։ Որ եթե աշխարհի ամբողջ հարստությունը տանք մեկ վարկյանով այն չեն կանգնեցնելու կամ չեն կարողանալու մեկ վարկյանով հետ տալ։ Ամենաթանկ բանը ժամանակն է, որ Աստծո իբրե պարգև ունենք։ Եվ այդ ժամանակի մեջ մենք պետք է ճիշտ տնորինենք աստվածային կարողությունը, որ մեզ տրված է, առողջություն հնարավորությունները։ Դրանք կլինեն հարստություն, դրանք կլինեն գիտելիքները, որ մենք ունենք ամբարած, որինից է մի բան, որին մենք մեզ տեր ենք կարծում։ Դրանցով մենք պետք է բարիք գործենք եւ այդ իմաստով Աստծո արքայությունում բարեկամներ շահենք։ Ինչպես որ Տերն է ասում. Գանձը մի դիցեք երկրի վրա, ուր գողերն են տանում եւ ցեցերը վնասում։ Այլ գանձերը դիցեք Աստծո արքայությունում, ուր ոչ կարող են գողերը պատը ծակելով գողանալ եւ ոչ էլ կարող են ցեցերը վնասել։ Ահա սիրելիներս, խոսքի շարունակության մեջ մեր Տերն ասում է. Անիրավ մամոնայից բարեկամներ կլի շահեն։ Անիրավության խորհրդանիշ մամոնը գումարն է, հարստությունն է, որը շատերի համար մեծ գայթակղության պատճառ է։ Իսկ ոմանց համար է սերմել այդ բարի գործելու առիթ է։ Բարերարության շնորհիվ։ Եթե մարդս մամոնը օգտագործում է միայն իր ցանկությունների, իր կարիքների պետքերի համար, ահա դա վատկում է աստվածային ինչ ունեցվածքը անօրնության մեջ։ Իսկ եթե մարդը այդ մամունան որպես հնարավորություն է դիտարկում բարիք գործելու, նա դրանով իր գանձերն է Աստծո արքայության մեջ շատացնում եւ ավելացնում։ Մենք իբրև տնտեսներ սերներ Աստծո արարչության մեջ, մենք իրավունք չունենք անօրնությամբ վատնելու աստվածային պարգևները։ Մենք դրանք պետք է ավելացնենք մեր ճանասիրությամբ եւ աշխատանքով։ Աստծո առաջագործության շարունակականությունը կախված է ձեզանից յուրաքանչյուրից։ Եթե ուզում եք, որ Աստծո առաջագործության շարունակականության մի մասը լինեք, ապա դուք էլ պետք է արարեք։ Մարդու եւ Աստծո տարբերությունը արարչության մեջ դրանում է, որ մարդը արարչության նախանյութ ունի։ Իսկ Աստված ոչինչից ստեղծեց ամեն ինչ։ Տարով մեզ ասեց, որպեսզի մենք դրա նկատմամբ խնամ ունենանք եւ տեր կանենք այդ ամեն ինչի։ Եվ գալու մի օր եւ Աստված հաշիվ է պահանջելու մեզանից։ Արդյոք մենք ունենալու ենք Աստուն գոհացնով այդ հաշվետվությունը, թե ոչ։ Ինչ պիտի ասենք Աստուն, քան հարաթակուցի պես պիտի ասենք, գիտեին, որ դու խստասիմ ես, դրա համար քո տված դրամը տարան և թափսեցին և հիմա այլ քեզ ենք վերադարձնում, թե պիտի ասենք դեր, այն տվեցին լումայապողներին և ահա ավել տոկոսներով քեզ ենք վերադարձնում։ Մեզանից է կախված սիրելիներ, թե մենք ինչպես իրօրը կվերադարձնենք իրենից մեզ որպես հնարավորություն տրված այս ժամանակը եւ առողջության հնարավորությունները բարիքները։ Սիրելիներ, Տերը ոչ թե անօրենությունը գոված տնտեսի, այլ տնտեսի հնարավորությունը գոված, որ ինքը հասկացավ, որ իր ժամանակը հասել է եւ փորձեց հնարավորինս շատ բարիք գործել եւ դրանով բարեկամներ շահել։ Այսօր եք մեզ Աստված կանչում եւ հաշիվ է պահանջում, երբ որ հիվանդանում ենք, երբ որ տկարանում ենք, երբ որ դժվարանում է մեր կյանքի ընթացքը, առողջությամբ պայմանավորված հրավերն է Աստծուց, մեր տնտեսության հաշիվը պահանջելու հրավերն է Աստծուց, ասելով, որ ժամանակը հասնում է արդեն, պատրաստվի, որպեսզի հաշիվ տասից։ Մենք ինչ ենք անում, սիրելիներ, հիվանդության կամ նման դեպքերում շատ հաճախ մարդիկ չարանում են,
Bari գործելու կամ բարի մտածելու փոխարեն։ Փորձում են ճանգից այսպես այդ վերջին քաղցությունները ճաշակել։ Կավել երբեմն ափսոսանքով հետ են նայում ինչպես ողտիկինը եւ աղեարդան դառնում իրենց մեղքերի մեջ, քարանալով։ Աստված մեզ հնարավորություններ է տվել սիրնել, որպեսզի մենք դրանով բարի գործենք։ Ահ չունի, ես միլիոնատեր եմ, թե իմ օրվա հացով ապրող մարդ եմ։ Բարի գործելու հնարավորություն բոլորին է տված։ Ըստ այն խոսքի, որ Աստված ասում է, քչի մեջ հավատարին եղավ, շատի վրա պիտի կարգվես։ Ոչ մեկ թողերեն չարդարացնի ասելով, որ Աստված ինձ հարստություն չի տվել, հետևաբար ես էլ չեմ կարող այլ ուրիշ հետ կիսել։ Աստված քեզ ժամանակ եւ առողջություն է տվել։ Գնալի հիվանդի կողքին նստի, նրան իր տնային գործերում օգնի։ Մի բարի գործ արա։ Եվ դա էլ Աստծո համար մեծ ուրախություն կլինի։ Մի վատնեք Աստծուց տրված ձեզ իր հնարավորությունները։ Մի վատնեք անօգուտ անիմաստ բաների վրա։ Հաճախ մարդիկ եկեղեցի չեն գալիս պատճառաբանելով, որ ժամանակ չունեն։ Ամենաթերևս բառը չեմ վախերը օգտագործել, ամենահիմար պատճառաբանությունն է։ Եթե դու ժամանակ ունես համացանցում օրվա մեծ մասը ստացկացնելու համար, եկեղեցու գալու համար ինչպես կարող ես ժամանակ չունենաս։ Հիմա եթե մեկին գնաս եւ ասես, գիտես, քո արտաքինը քննելով, ես կարծում եմ, որ լուրջ առողջական խնդիրներ ունես։ Այսպիսի մի բան կարիմ հարազատներից մեկի հետ եւ պարզվեց վերջում քաղցկեղ ունի։ Քթողնի ամեն ինչ կվազի բժշկի մոտ այդ մարդը։ Ճշտելու համար արդյոք իր կյանքի վտանգ սպառնում է թե ոչ։ Այսօր էլ մարդկանց փողոցում դրսում ամեն ձեւ որ հանդիպում եք զգուշացնում եք, որ ես հոգին մեղքի, մեղքի մեջ թաղված եւ մեղքի հիվանդություններով է տարակում, որ պետք է անպայման գնա իր հոգու բժշկի մոտ, որ է Աստված, որպեսզի հոգին ապրի։ Միայն մարմնով չպիտի ապրենք մենք, սիրելիներ։ Փորձիչ երբոր Քրիստոսին հանապատում մոտեցավ, ասեց հրամայել, որպեսզի այս քարերը հաց դառնան։ Եվ մեր Տերը ասաց, ոչ միայն հացով, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերանից է ելնում։ Միայն հացի համար չպիտի ապրենք այս կյանքը, սիրելիներ։ Միայն հացով չպիտի ապրենք այս կյանքը։ Եթե միայն հացի համար ապրենք այս կյանքը, այն կկորցնեն։ Ըստ Ավետարանի խոսքի, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, քեզ ինչ օգուտ, եթե աշխարհը շահես, բայց անձդ կորցնես։ Իսկ ոս առակյալը պիտի ասի, եթե միայն Քրիստոսին ապավինել եք այս կյանքի համար, մարդկանց մեջ խղճալի եք։ Միայն այս կյանքը չպետք է լինի մեր նպատակը, սիրելիներ։ Եթե մենք հասնենք այդ հոգևոր գիտակցությանը, որ միայն այս կյանքը չէ մեր նպատակը, այլ այս կյանքը հնարավորություն է հավիտենականին հասնելու համար, այն շահենք։ Իսկ եթե միայն այս կյանքը նպատակ լինի, այն կորցնենք։ Շատերն ասում են, մի կյանք ես ապրում, վայելիր։ Ինչ է վայելենք։ Շուրջ բոլորը պատերազմներ են, արհավիրքներ են, հիվանդություններ են, դժբախտություններ են, ինչ է վայելենք։ Վայելելու համար դու պետք է անտարբեր լինես եւ թքած ունենաս քեզ շրջապատող աշխարհում տիրող իրադարձությունների վրա։ Պետք է խոզի պես մտածես, միայն քո եսի համար ապրես, նոր դա համար ես վայել։ Բայց դա էլ ժամանակավոր եւ խիստ հարաբերական է, որովհետեւ դրան կարող է հաջորդել հիվանդությունը, տկարությունը եւ այդ դժբախտությունը, որ հարևանին է պատահել, մի օր էլ կարող է քեզ պատահի։ Եվ այդ ժամանակ քո վայելքը ողբերգության կփոխվի։ Իսկ եթե դու ապրես Աստծո հետ հաշտ ամենաշ, բայց կյանքը ինչ էլ թե շրջապատող աշխարհում պատահի, փառք տաս Աստծո։
Եվ շարունակես իր հետ ուղիղ ընթանալ քո փրկության ճանապարհով։ Ոչ մի բան քեզ չի խանգարի եւ չի փոչտոտի այդ ընթացքի մեջ։ Սիրելներս, այս կիրակի խորհուրդը սա է մեզ փոխանցում, որ կյանքը ժամանակավոր է։ Սատանան մեր սրտում երբեմն դնում է, որ մենք կարծենք մենք անմահ ենք, եւ մեզ ոչինչ չի պատահելու։ Երբեմն մենք մեզ այսպես հերոսի կերպարանքով, այդ ֆանտաստիկ ֆիլմերի հերոսի կերպարանքով ամենակարողի տեղն են դնում։ Եվ շատ ժամանակ անամոթաբար Աստծո գոյությունը մերժում մեր կյանքից։ Այսօր շատ տրենդային է դարձել աթեիզմը։ Մարդիկ ասում են, հո դու հետամնաշ ես, որ հավատացյալ ես։ Ինչպես կարող ես դու Աստծո գոյությունը մերժելով առաջադեմ երևաս։ Դա միայն սատանային է հատուկ սիրելներ, որ ինքը Աստծուն մերժեց, դրա համար իր բարձրությունից ընկավ դժոխքի անդունդը։ Այսօրվա մարդուն էլ ինքը կեղծ պատրանքներով խաբում է, ասելով, որ Աստված չէ, այլ դու ես հասել այդ ամեն ինչին։ Հետևաբար Աստված քեզ ինչ պետք է, եթե դու կարող ես այդ ամեն ինչին հասնես։ Բայց երբ որ մահվան մահճում այդ մարդը մենակ է մնում, եւ դեպերը սպասում են այդ մարդու հոգին ավանդելուն, այդ ժամանակ մարդը թերևս էլի հնարավորություն է ունենում Աստծուն դառնալու, ապաշխարության զղջումով Աստծուն ներում հայցելու։ Եվ Աստված իրեն կլիների, եթե այդ զղջումը անկեղծ լինի։ Սիրելի հավատացյալներ, թող մեզ Աստված իմաստություն տա